Լաշիր բարեգործական հիմնադրամի կողմից բարբերաբար իրականացվող մարդասիրական ակցիաները շարունակվում են։ Այս անգամ 15,000 կիլոգրամ մակարոնեղեն նախատեսված է միայն Ստեփանավան քաղաքի բնակչության համար։ Լաշիր բարեգործական հիմնադրամի ղեկավար Կարեն Կարապետյանի հատկացրած այս օգնությունը Ստեփանավան քաղաքի կարիքավոր ընտանիքների համար է։ Իրենից ներկայացնում է բարձրորակ մակարոնեղեն։ Պետք է շնորհակալություն հայտնեմ և Ստեփանավանի քաղաքապետարանին և սոցիալական ծառայությանը, որ մեզ բավականին լավ տեղեկություններ են ներկայացրել ցուցակների տեսքով, և մենք ըստ այդ ցուցակների բաժանում ենք։ Օգնությունը տրվում է ընտանիքի յուրաքանչյուր անդամին, այսինքն եթե ընտանիքը կազմված է 5 անձից, ապա դա համարվում է 5 հոգի, և յուրաքանչյուր կարիքավոր ընտանիքի յուրաքանչյուր անդամ ստանում է 2 տուփ մակարոնեղեն։ Կարապետյան գերդաստանի բարեգործություններին քաջատղյակ են հանրապետության գրեթե բոլոր մարզերի բնակիչները։ Ստեփանավանում գնահատում և կարևորում են կարապետյանների մարդասիրական վերաբերմունքը։ Լավ տղա, լավ մարդա, թող միշտ ունենա այս ժողովրդին, բաժանի ժողովրդին, նայի։ Միշտ էլ իրանք բարեգործությամբ են զբաղվել, թող Աստված օրհնի իրենց, թող իրենց նպատակներին հասնեն, մեր ժողովրդին էլ Աստված այնքան առողջություն ու աշխատանք տա, որ այս կարգի օգնությունների կարիքը չզգանք։ Ամանորյատոներին ընդառաջ չեն ուշանա նաև նոր տարվա ակնկալները։ Ինչպես Ստեփանավանի փոքրիկներին, այնպես էլ Շիրակի, Տավուշի մարզի, Ջավախքի և Երևանի մոտ 50,000 երեխայի սպասվում է Կարապետյանների կողմից ամանորյա շնորհավորանքը նվերների տեսքով։ Արմինե Վալայան, Ազգանուժ Մկրտչյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, Լուրեր։